Նախ ո՞րն է իրանց ինքնությունը։ Իրանց ինքնությունը փողն է։ Իրանց ինքնությունը կոռուպցիան է, իրանց ինքնությունը ատկատներն են, իրանց ինքնությունը ժողովրդի վրա կրակելն է, իրանց ինքնությունը մարդկանց գնդակահարելն է ազատության համար մղվող պայքարի ժամանակ։ Էդ է իրանց ինքնությունը։ Իրենք ի՞նչ ինքնություն ունեն։ Իրենք խոսել են ազգային արժեքներից, առավոտյան խոսել են ազգային արժեքներից, երեկոյան գնացել են եւ այդ նույն ազգային արժեքները ուրեմն ոտնատակ են տվել։ Ոնց կարա մարդասպանը ունենա ազգային արժեք։ Չի կարա մարդասպանը ունենա ազգային արժեք։ Չի կարա գողը ունենա ազգային արժեք։ Եթե որովհետեւ ամենամեծ արժեքը, որը կարող է ունենալ, մարդկային կյանքն է։ Ոնց կարա քաղաքական ուժը մարդկանց դիակների վրայով գալ իշխանության, հետո ասել, որ ինքը ազգային արժեքներն է պաշտպանում։ Չի կարող մարդասպանը ունենալ ազգային արժեք, որովհետև եթե դու չունես այն հիմնարար արժեքը, որը մարդն է, մարդու ազատությունն է, մարդու կյանքն է, եւ եթե դու քո քաղաքական գործունեության ամբողջ ընթացքում ոտնատակ ես տվել մարդկային արժանապատվությունը, որը արժեքների բարձրագույն արժեքն է, ինչ ազգային արժեքի մասին է խոսքը։